Բարձր ձեզ արդյոք ընդդիններ, շարունակում ենք մենք տարածաշրջանային վերլուծական ծրագիրը։ Այսօր մենք կանադառնանք, ինչ է կատարվում տարածաշրջանում եւ մի փոքր ազգագրական ծանոթություն։ Նախ սկսենք Միջին Ասիայից, որը այսօր պատերազմի ամենախավանական տեղերից մեկն է։ Միջին Ասիայում, կոնկրետ Ղազախստանում սկսվել է շարժում ազգայինական շարժում, քուսակություններ, որոնք ազգային ժողովում են Ղազախստանի, պնդել, որ ռուսերենը ընդհանապես չպետք է մտնի Ղազախստանում բոլոր ուսումնական հաստատություններ։ Ինչ է կատարվում։ Ղազախստանի ազգայինական ուժերը ռուսերենը ուզում են ընդհանապես հանել երկրից, չնայած որ բնակչության Իդենց տվյալներով 19% է, տոքոսը, բայց իրականում 25-ից 30% տոքոսը, ազգությամբ մակու ռուսներ են։ Օրենք են ընդունել, որ մինչև 2023 թվականը ռուսերեն լեզուն պետք է ընդհանրապես դուրս գա Ղազախստանի համալսարաններից եւ ուսումնական հաստատություններից։ Վախենալով կայսրական ռուսաստանի ճնշումներից այժմյան իշխանությունը որը գտնվում է ավելի շատ ռուսական ազդեցության տակ, քան թուրքական, փորձում է ամենից դանդաղեցնել իրավիճակը, բայց Նազարբայևի ստեղծած երկիշխանությունը, երկ երկ որով ն իրական ղեկավարում է երկիրը ազգային անվտանգության եւ բիզնեսի առումով, երկիրը մղում է թուրքացման։ Որը շուտով կգրի հյուր պատերազմի, ինչպես արդեն բազմիցս ասել եմ, Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ազգայնական ուժերը պահանջում են Ուկրաինային նման ճանաչել գոլոդը, Ուկրաինա գոլոդոմորներ ճանաչե, որպես Ուկրաինացի ազգի հանդեպ եղեր։ Նույնը նրանք պահանջում են ճանաչել գոլոդը Ղազախ ազգի եղեր։ Ղազախստանոմ պաշտոնական տվյալներով մահացել է մի քանի միլիոն մարտ 33-37 թվականին։ Դա իհարկե օկնել է ethnographic ազգը քչացնել Ղազախների եւ այնտեղ ավելացնել նոր բնակեցված ռուսների։ Դա ռուսական քաղաքականության մշտական մասն է դառնում։ Հիմա նույնը պատմենք Աֆղանստանի համար։ Մինչեւ ռուսների ներխուժումը Աֆղանստան, այնտեղ տաջիկները, ուսբեկները, թուրքմենները, կիրգիզները շատ ճնչին քանակություն էին կազմում։ Խորթային զորքերի Ներխուշումից Աфghanստան կատարվեց էթնիկ ջարդ, ինչպես դա եղել է ցանկացած տեղ, Չեչնիայում, Թուրքիայի հայկական մասում եւ այլն, ինչպես Ղազախստանում, նույնիսկ Ուկրաինայում, նույնը կատարվել է Աфghanստանում ավելի դաժան ձեւով։ Շարում էին մարդկանց գյուղերում եւ ասում էին՝ դուք արդեն կոմունիստ եք, կոմունիզմը հավասարություն է, հարուստների հողը բաժանվում է ձեզ։ Մարդիկ, որոնք հազարավոր տարիներ ապրել են, իրենց իշխանների, սուլտանների, խաների ձեռքի տակ, ասում են, չէ, դա մեղք է, ամբողջ ցյուղը գնդակահարվում է մի խոսքով։ Կատարելով այդ ոչրա գործությունը նրանք բնակեցնելով այստեղ տաջիկներին, উজբեկներին, կիրգիզներին, այսինքն՝ ռոսական ազգություններին խառնեցին ethnographic cosmos-ը, այսօր afghan-ները, pushtun-ները maximum 40% 38-ից 40%։ Երկրորդ տեղը բռնում են Տաջիկները 35-ից 38% երրորդը թուրքալեզու ազգերը, Ուզբեկներ, Թուրքոմաններ եւ այլն, բայց afghanական ամբողջ 4-ը նրանց անվանում է թուրքեր։ Թուրքական ուժերը, թուրքական ինչ որ սերիալի անունով ողջերված, որը կոչվում է Սանգար, նույնիսկ ինչ որ an height ֆիլմ է, իրենց ուժերը կենտրոնացնել են ᱥանգարականներ այսպես կոչված խմբավորման մեջ որոցով պայքարում են փուշտուների դե ինչպես գիտենք փուշտուները դրանք մնիկ ասկերներ իսկ նրանց ճնշող մեծամասնությունը հիմա գտնվում են թալիբների մեջ թալիբ երիտասարդական կուսակցությունն է դա աֆغانստանի ուղակի գովազդով ված գովազդով նրանց ներկայացնում են իբրև մարդասպանների խումբ Ինչ են, ինչ են։ Նրանք իրենց երկրում շարիա են հաստատում թե չէ։ Դա իրենց երկիրն է։ Մարգանք իրենց կամքն է։ Ինչ են ստեղծում։ Եվ 10-20 տարի առաջ, առաջ այդ մարտահասpanներ терроրիստական գործակցությունները այսօր ամերիկան ուղղակի նրանց նվիրեց երկիրը, իսկ Ռուսաստանը թակուն հravireլ է իր մոտ Թալիբների եւ առաջին անգամ նրանց չի հայտարարում Թալիբներ որը արդելված է Ռուսաստանում որպես տերորիստական կազմակերպություն։ Այսինքն Ռուսաստանը ներքին խաղ է խաղում տեղացիների հետ, ինչպես միջ՝ թե՞ կուս հայերի դարձախի խաղում միգուց է թուրքերին վնասազերծելու եւ այլն, ինչի համար դա ցույց կտա ժամանակը։ Հիմա է թուրքական խմբավորումները, սանգարականներ կամ սանգարլարներ խմբավորման մեջ պայքարում են Թալիբների դեմ։ 탈리브ների դեմ պայքարելը անհնար է ոչ միայն Աфغانستانում, այլ ընդհանրապես ամբողջ Կենտրոնական Ասիայում։ Մարտիկ, որոնք 160 տարեի պատերազմի մեջ են մեցանում։ Մարտիկ, որոնք ծնված օրվանից տեսնում են դիակ, զենք, քրակոց եւ այլն։ Նման ռազմականացված ազգը ուղակի կկոտորի կկ, տարածաշրջանի բոլոր երկրներին, որը հաստատեցին Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը եւ Ղազախստանի նախագահ Տոկայևը որոնք փորձում են ըստ հապգի շրջանակներում ինչ որ օգնություն ցույց տալ Տաջիկստանին, բայց հասկանալով եւ նաեւ ցույց տալով հասկացնելով, որ մեկը լինի իրեն ցոկնի, իրենք իրենց սահմանները նույնիսկ չեն կարող պահել 탈իբների հարձակման դեպքում Հիմա մի փոքր անցնենք ազգագրական Կովկասում նորից ազգագրական էթնիկ կառկավիճակին։ Կովկասում, ռուսական Կովկասում, այսինքն Կովկասի Հյուսիսային Կովկասի Ֆեդերալ օկրուգում ռուսների թիվը իրականում տատանվում է 30-ից 32%-ի սահմաններում։ Ինչու՞ որտեղ տարածաշրջանի կովկասյան ազգերը ուղاتی նրանց դուրս են մղում կովկասից ոչ միայն կովկասյան հարավեդություններում այլև ստավրապոլի, կրասնադարի, элչասեմ, ես աստրախանի մարզում, որտեղ 88%-ը արդեն ոչ ռուս է։ Ինչ կատ, ինչ է կատարվել կովկասում ռուսաստանի գրավելուց հետո։ Կովկասում կատարվել է չերկես ազգի կոտորած, որը ճանաչել են միայն վրացիները։ Իհարկե, թուրքերի վճառումով, բայց իրական պատմությունը ցույց է տալիս, որ չերկեսներին կոտորել են։ Ուղղակի թուրքերի նման լրիվ բնաջին չեն արել, այլ տվել են շանս։ Կամ փախնում եք Թուրքիա, կամ մնում եք այստեղ կոտորվում եք։ Եվ 2 միլիոն չերկես Սկսել են գախտի ճանապարը նույն հայերին նա՝ միգուցե ավելի տարբեր ձևով ծովով։ Ո՞ման կխեղտվել են ծովում։ Ո՞ման կճանապարին են սովից մահացել։ Ափեն հասել մի խոսքով Թուրքիա հասել 100.000 մարդ։ Մի 50.000-ըլ մնացել են ռուսաստանով, միջև այժմ բոլորը միասին հասել 300.000-ը։ Բնական է։ Հիմա ի՞նչ են խոսացել իրար մեջ նույնիսկ այն ժամանակ ճշտami համաձայն որ ռուսն ու թուրքը։ Ի՞նչ է Ռուսաստանն ու Թուրքիան իրար հետ կռվել են 12 անգամ, 1 անգամ հաղթել են Թուրքերը, այլն էլ Ֆրանսիայի, Անգլիայի եւ Իտալական Սարդինիան թակավորության օգնությամբ Դաղրիմի պատերազմը։ Չնայած ոչ թե հաղթել են, ուղղակի ղրիմում հաղթեցին, ռուսները ստիպված բոլոր գրաված Կովկասյան Հայաստանի հողերը ամբողջը Ռումինիայից ինչ-որ տեղեր տվեցին, որըսի ղրիմը մնա։ Նրանք Թուրքերի հետ կիսվեցին իրենց ողորտները, շարունակեմ սկզբից։ Ղրիմի թաթարական խանությունը միայն Ղրիմում ուներ 300.000 բնակչություն, որից պաշտոնական այն ժամանակվա տվյալով 35% -ը մակուր էթնիկ հայ։ Ռուսների կողմից Ղրիմը գրավելուց հետո Եկատերինա II-ը

Ինչպես ասեցին, եվ ինչպես ասացին գրաված այսօրվա Կրասնադարի եւ Ստավրապոլի մարզեր, որոնք կոչվում էր Չերկեզիա, դա Չերկեզիա պետությունն է։ Ահա թե որտեղից Կրասնադարուն եւ Ստավրապոլուն եւ Չերկեզիա հայերի մեծ քանակը։ Հաշվանալով խաղի արդյունքը, որ հայերը կգրավեն 60% նրանք որոշեցին հայկական ethnographik 1 բաժանում եւս անել Չերկեզա հայեր։ Ում են ներառվում Չերկեզա հայերի մեջ։ Einheidin um azganunnere avartvume ovov voronk arten dzulvelen Rossastanum miliardater Artyom Tarassovner yev ayl Saiditutsom vorpes Russneri bari chatertneri mech bari kamki pasi Inchpes gravets Hayastana da mets entanur hajort temane vorë yes knerkatsnem inchpes Russakan ռազմական գաղտնի ծառայությունը ներգրավեց արղության իբր նոր, նոր նախիջևանի թեմի առաջնորդ, բայց իրականում ռուսական անվտանգության ուժերի ներտես, որը մինչև այժմ այժ ներ, այժ ներկայացվել է թե արղուտանը դա փրկություն էր հայաստի հանդեպ, ինչպես Խաչատուր Աբովյանն ասում, օրդնեվի այս սահաթը, որ ռուսի վոդկա դրվեց հայաստանի հողին, դա կներկայացնեմ ավելի նոր ֆորմատով, որը կառաչасնի ուղակի զարմանք ռուսական զորքը ոչ թե մտավ հայաստան փրկելու այլ մտավ ոչնչացնելու, թալանելու, կոտորելու եւ ստրկացնելու միայն մի բան այսօր կավելացնեմ որ ռուսական նեղ խոժման ժամանակ արցախի հինգի խամսայի ملիքությունները իրանի կազմում դեր կoyateվում էին որպես անկախ իշխաններ ռուսների մուտքով ստեղծվեց սուր հայկական մարզը որը մի քանի տարի հետո վերածվեց այսինքն վերածվեց վերջին ինքնաբարական օրգանը որը դարերով հայերի մոտ կար առողջ եղեք կշարունակենք վաղը խնդրում եմ բաժանորդագրվեք իմ youtube-ի ալիքին որով մենք կկարողանանք ավելի հետաքրքիր, ավելի տեսարժան ներառել տեսագրություններ, փաստաթղթեր, երբ որ դուք բաժանորդագրվեք, ֆորմատը ավելի կմեծանա, ցույց կտան ավելի մեծ նյութեր, տեղադրել։ Կանխավ շնորհակալություն բոլորիդ, առողջ ճղեք, շարունակենք վաղը։